Սարսափելի դեպք Երևանում բնակիչը 9-րդ հարկից ցած է նետել երեխային, ապա ցած է նետվել մյուս երեխայի հետ։ Հայաստանի ԱԻՆ-ում այսօր մայիսի 5-ին ժամը 8:06-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Երևանի հատ B2 թաղամասի T91 շենքի բնակարաններից մեկի բնակիչը 9-րդ հարկից ցած է նետել երեխային, այնուհետև ինքը ցած է նետվել մյուս երեխայի հետ։ Դեպքի վայրը մեկն էլ ԱԻՆ Փրկարար ծառայության հոգեբանական աջակցության բաժնի հոգեբանական խորհրդատվության Ծովրահանգիչը։ Ահա ավելի ուշ նոր մանրամասներ են հայտնի դարձել սամրկեցուցիչ դեպքից։ Շամշանկոմի հաղորդման ոստիկաններն ու փրկարարները նշված վայրում հայտնաբերել են 91 շենքի բնակիչներ, 40-ամյա Կարեն Միի, 8-ամյա տղայի և 5-ամյա աղջնակի դիերը։ Դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացիներ, որոնք հրաժարվեցին տեսախցիկի առաջ խոսել, ասում էին. Հայրը երեխաների հետ բնակվում էր 92 շենքի 9-րդ հարկում և մեզ հասած տեղեկություններով հայրը երեխաներին գցել է պատուհանից, իսկ հետո իրեն է նետել, շոկի մեջ ենք։ Հարևանները նշում էին նաև, որ երբեք վատ բաներ չեն տեսել, բնութագրում էին դրական և որ նա ամուսնալուծված էր։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ինչպես է վենդետայի ժամանակ փրկվել վիրավորներից մեկը, ուշագրավ մանրամասներ։ Արմլուրեյը գրել էր, որ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի քննիչները այցելել են Երևանի բժշկական կենտրոններից մեկը և հարցաքննել են Գավառի միջադեպի գործով անցնող 37-ամյա Վարդան Դավոյանին։ Վերջինիս հարազատներից Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, թե նա ինչպես է ապրիլի 29-ին հայտնվել Գավառի ճանապարհին և ինչպես է կրակոցների հետևանքով վիրավորվել։ Մասնավորապես, ըստ լրատվականին հասած տեղեկությունների համաձայն Վարդան Դավոյանը գնացել է Գավառի բենզալցակայան, որպեսզի իր Նիվա մակնիշի մեքենան լիցքավորի։ Այնտեղ Դավոյանի մեքենան կանգնեցրել են անծանոթ մարդիկ և չեն թողել, որ առաջ գնա, ինչից հետո անծանոթ մի տղամարդ նրա վզից բռնելով իջեցրել է մեքենայից և հնչել են կրակոցներ, որի հետևանքով Դավոյանը ոտքի և որովայնի շրջանում ստացել է հրազենային վնասվածքներ։ Եվ ըստ պնդումների Դավոյանը միջադեպի մասնակիցների հետ ոչ մի առնչություն չի ունեցել։ Ամիսներ առաջ սկսված անչափահասների վիճաբանության հետ ևս ոչ մի առնչություն։ Փաստերթը գրում է. «Յուքոմը նոր տարածաշրջանային սկանդալի կենտրոնում սցենար է եղել։ Պարզվում է Յուքոմի շուրջ զարգացող իրադարձությունները միայն Հայաստանով չեն սահմանափակվում։ Հետաքրքիր է, որ նախկինում հաղորդակցության ոլորտում հարևան Վրաստանում ծագած խնդիրների թե սցենարներն են նման և թե անձինք են նույնը։ Օրերս վրացական պետական տեղեկատվական ծառայությունը և մի շարք այլ հեղինակավոր էլեկտրոնային պարբերականներ անդրադառնալով հայաստանյան Յուքոմի և Veon Armenia ընկերությունների վերամիավորման շուրջ սֆերային պայմանավորվածության զուգահեռներ են անցկացրել վրացական դեպքերի հետ։ Խոսքը Beeline Georgia ընկերությունում տեղի ունեցած իրադարձությունների մասին է, որը 2009-2011 թվականներին ղեկավարել է Veon Armenia ընկերության Beeline ապրանքանիշի ներկայիս գլխավոր տնօրեն Անդրեյ Պյատախինը։ Ուշագրավ է, որ վրաստանյան բացահայտումների արդյունքում ծանր մեղադրանքների պատճառով Պյատախինը ստիպված է եղել հեռանալ ընկերությունից։ Ու թեև այն ժամանակ գործը չի հասել քրեական պատասխանատվության, սակայն հեռահաղորդակցման բիզնես շրջանակները Մոսկվայում Պյատախինի առաջ խաղացումը հիմնավորել են Beeline-ի վրացական գրասենյակում լայնամասշտաբ և համակարգված գործունեության հետ։ Ստացվում է եսային եղբայրների մեջքի հետևում ստվերային պայմանավորվածությունները և նրանց փաստի առջև կանգնեցնելու սցենար եղել է, որը թեև Խաչատրյան եղբայրները հերքում են, սակայն բավական մոտ է եղել այն ավարտին հասցնելու օրը, որը ժամանակին կանխվեց Հայկ և Ալեքսանդր Եսայանների բացահայտման շնորհիվ։ Հրապարակ թերթը գրում է. «Քեզ պետք է դու բացի»։ Արսեն Թուլեսյանի ընկերոջ էկզոտիկ հրամանը կարանտինի տարածքում։ Արսեն Թորոսյանը իր ընկերների նկատմամբ այս շրջանում շատ հոգատար է։ Բոլորին նշանակել է կորոնավիրուսի հիվանդանոցների հյուրանոցների պատասխանատուներ, ասել է հրապարակի աղբյուրը շեշտելով Գրիգոր Լուսավորիչ ԲԿ-ի պոլիկլինիկայի երբեմնի տնօրեն Գևորգ Սիմոնյանին, որը աշխատեց ընդամենը 1 ամիս ԲԿ-ի տնօրենի հետ կոնֆլիկտի պատճառով, ապա նա այրվածքաբանականի տնօրենն էր։ Սիմոնյանը այս օրերին բավական էկզոտիկ պատմության մեջ է ընկել։ Նա Սուրբ Մարիամ Աստվածածին ծննդատան տարածքում ձևավորված կարանտինի պատասխանատուն է։ Հյուրանոց մտնելիս ոստիկանը դարպասի մի դուռն է բացել և նա վրդովվել է, թե ինչու երկու դուռն էլ չես բացում։ Ոստիկանը չճանաչելով ասել է՝ «Քեզ պետք է դու բացի»։ Եվ նա վրդովված հասել է աշխատասենյակ, վառորդները քանդելու հրաման է տվել։ Մուտքը հսկող ոստիկանին էլ աթոռ են տվել, որ դրսում նստի։ Սիմոնյանը երեկ լսեց հրապարակի հարցը և ասաց՝ «Դիմեք Առողջապահության նախարարության լրատվական»։ Իրատեսթերթը գրում է. Փաշինյանը փորձում է գոնե ներթիմային պայքարում առժամանակ դադար վերցնել։ Ասում են, թե Նիկոլ Փաշինյանի վերջին շրջանի բռնկումները տեղատվել լեզու գտնելու մարտավարության են վերածվել։ Փաշինյանը փորձում է գոնե ներթիմային պայքարում առժամանակ դադար վերցնել։ Վերջին տրիադան ամառանոցի այգուն ցուցանք էր, որ թիմում առավոտները խաղաղ են, Ավինյանի եւ Թորոսյանի հետ վեճերն էլ խիստ գաղափարական գետնի վրա։ Օրհասական վիճակում գտնվող Փաշինյանը ինֆորմացիա ունի, որ ընդդիմությունը որվելու հզոր տրենդի մեջ է և եթե ինքը շարունակի իր թիմի հետ պրելու ծեփելու մարտավարությունը ընդհանրապես տանուլ կտա, մանավանդ որ իր թիմում իր ամենակոշտ ընդդիմախոսներից Ավինյանը փայլուն կապեր ունի ընդդիմադիրների հետ։ Իդեպ ասում են, թե Ավինյանը լրջորեն հակադարձում է Նիկոլին, առանց նայելու ով կա, ով չկա։ Ասում է, «Էս բանը սխալ է», ասում է, «Էս բանը չի կարելի այտենց անել»։ Ավինյանի օրինակին է հետևել նաև Արսեն Թուլեսյանը։ Վերջինիս առարկություններն էլ առնչվում են արտակարգ ռեժիմի հետ կապված կառավարության ոչ խելամիտ քայլերին։ Եվ ահա Միքայել Մինասյանի լրջագույն մեղադրանքների ֆոնին Նիկոլին պետք էր համերաշխության պերֆորմանս կանաչ խոտերի ֆոնին, ինչն էր ժամանակավորապես հետաձգեց Ավինյան-Փաշինյան մերձամարտը։ Իրատեսթերթը գրում է, կկարողանա իրեն զսպել։ Բոլորին էլ տարօրինակ է թվում այն, թե իր հախուր բնավորությամբ Նիկոլ Փաշինյանը ինչու Միքայել Մինասյանի մեղադրանքին չի արձագանքում, ինչու հարմար առիթը չի օգտագործում նորից նախկին թալանչիներին և կոռուպցիոներներին հիշելու համար։ Եվ ահա իրատեսի տեղեկություններով պատճառը առավել քան զարմանալի է։ Այս անգամ նա լսել է իրեն խորհուրդ տվողներին։ Հայտնի ելույթից հետո բոլորը իրար գլխի են հավաքվել և որոշել են, թե ինչպես պիտի արձագանքի Փաշինյանը և եզրահանգել են, որ առայժմ նա պիտի լռի, քանի որ Միքայել Մինասյանը որոշել է շարք սկսել, իսկ առաջին արձագանքով Փաշինյանը կներքաշվի նրա հետ մի բանավեճի մեջ, որտեղից հաստատապես շահած դուրս չի գա։ Նույն աղբյուրի պնդմամբ որոշում է կայացվել հարմար առիթի դեպքում խոսել, սակայն առայժմ կսպասեն ստի վերջը տեսաշարի հաջորդ մասին։ Իրատեսի զրուցակիցը նշել է նաև, որ Փաշինյանի բռնկուն բնավորությունը աչքի տակ ունենալով չի բացառվում, որ մի երեկո նա լայվ կմտնի և պայմանավորվածությունը կխախտի։ Իրատեսթերթը գրում է. Կորոնավիրուսը հետաձգել է Ադրբեջանի պլանները։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը հրամանատարական կազմի հետ խորհրդակցության ժամանակ հայտարարել է, որ չափազանց մեծ է ռազմական գործողությունների վերսկսման հնարավորությունը։ Իրատեսի զրույցում ասաց ռազմական փորձագետ Վիտալի Մանգասարյանը, նշելով, որ նախարարը երկրի հրամանատարական կազմին դրանից բխող համապատասխան ցուցումներ է տվել։ Ադրբեջանական բանակը վերջին 2 ամիսներին հատկապես բավական ինտենսիվ զորախաղ է անցկացնում, ներգրավելով գրեթե բոլոր ստորաբաժանումները՝ օդու, շրետանի, ռադիոէլեկտրոնային պաշտպանության ստորաբաժանումներ եւ այլն։ Մեր հարևան երկրում նաեւ տեսակետ է շրջանառվում, որ կորոնավիրուսը փոքրինչ շեղել է իրենց, այսպես ասած, գրաֆիկից, ակնարկելով, որ եթե չլիներ կորոնավիրուսը, ապրիլի վերջին ռազմական գործողություններ էին սկսելու։ Հասանովը հանձնարարել է նաեւ հետախուզական աշխատանքներ տանել մեր թիկունքում, ինչը ենթադրում է անօդաչու թռչող սարքերի ակտիվացում, իսկ դա իր հերթին առաջնագծում լարվածության աճի է հանգեցնելու, ընդգծեց Վիտալի Մանգասարյանը։ Ահա ռազմական փորձագետի փոխանցմամբ ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարությունը այս փուլում քարոզչական գրոհի է անցել, գրեթե բոլոր լրատվամիջոցները ռազմատենչ վերնագրերով տարածում են Հասանովի հայտարարությունը։ Այս և մի շարք այլ հանգամանքներ հաշվի առնելով, շեշտում է իրատեսի զրուցակիցը, պետք է ել ավելի բարձրացնենք զգոնությունը թե բանակում և թե հասարակության շրջանում, պատրաստ լինելով զարգացումների ցանկացած սցենարի։ Ապրիլին առաջնագծում վերջին 1-1.5 տարիների համեմատ լարվածության աննախադեպ աճ է գրանցվել։ Բացի հրաձգային զենքերի ակտիվ կիրառումից, նաև հրետանային միջոցներ, մասնավորապես ականանետեր են գործի դրվել։ Պաշտպանության բանակի հակաօդային ստորաբաժանումների կողմից խոցվել է հետախուզական օրբիտեր 3 տեսակի իսրայելական արտադրության ATS։ Ժողովուրդը գրում է. «Փուլային թե փաթեթային տարբերակ Սերգեյ Լավրովի հայտարարության հետքերով»։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի ապրիլի 22-ին արած հայտարարության շուրջ կրքերը չեն հանդարտվում։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի արտգործնախարարը խոսելով Արցախյան հակամարտության կարգավորման մասին ասել էր. «Փաստաթղթերը ենթադրում են կարգավորման փուլային մոտեցում, առաջին փուլում ենթադրելով ամենաարդիական խնդիրների լուծում, Լեռնային Ղարաբաղի շուրջ մի քանի շրջանների ազատում և տրանսպորտային տնտեսական եւ այլ կապերի ապա-արգելափակում։ Սակայն Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի երեկվա հայտարարությունը ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստին միանգամայն հակառակն էր։ Անդրադառնալով այն հարցին, թե ի վերջո Հայաստանի համար ընդունելի է խնդրի կարգավորման փուլային թե փաթեթային տարբերակը, նախարարը հայտարարել է՝ մեզ համար չափազանցական է ձևավորել փաթեթային տարբերակ, որտեղ բարտավորությունները համադրելի են եւ վերահսկվում են։ Կրկնում եմ, եթե ենթադրվում է, որ պետք է լինի փուլային տարբերակ, որտեղ մի կողմը ավելի մեծ չափով է իրականացնում իր պարտավորությունները, չստանալով համադրելի քայլեր, մյուս կողմից խախտվում է իր անվտանգային դիրքերը, նման իրականացումը անհնար է։ Այսպիսով, արտգործնախարարը ըստ էության հերքեց Սերգեյ Լավրովին։